Հիմա էլի մարտակալու թե վերջինը դու ես։ Ես միակ մարդն եմ, որ պիտի այստեղ լինի։ Հազարից մեկ, որ հետդ համաձայն է։ Այստեղ եմ։ Մյուսներին հանգիստ թող։ Չես հավատամ, բայց ես մենակ Հայկին եմ հրավիրել։ Այ իրանք երկուսը անսպասելի են եկել։ Հարամ, ինչ ես եկել։ Վարդան, գնացեք։ Ես էլի եմ կրկնում, միակ մարդն եմ, որ հիմա այստեղ պիտի լինի։ Ու այս հարցը այսօր վերջնական պիտի լուծվի։ Այս հարցը արդեն լուծված է։ Չէ։ Մինչև գորի գալը հնարավոր է, բայց հիմա գորը եկել է ու ամեն ինչ փոխվում է։ Թող գնան, մենք կզրուցենք։ Դու կգաս մեզ հետ, գոր։ Չէ, էլ չէ։ Ես կրկնում եմ, դու կգաս մեզ հետ։ Շատ եք վախենում իր կյանքի համար։ Գորին ոչ մի բան չի պատահի, ոչ մի բան։ Մեր ներկայությամբ կխոսեք։ Քանի դեռ իմ ընկերները այստեղ են, ես ոչ մի բան չեմ խոսելու։ Իրենք կգնան, կխոսենք։ Չէ, ոնց որ համը դուրս է գալիս։ Այն ժամանակ ես մի նպատակ ունեի, գտնեի քեզ ու հիմա դու եկել ես քո ոտով ու հետդ էլ իսկամ մարդ ես բերել ու կանգնում ասում ես ես ու դու։ Դու մտել ես իմ տուն, զորով մարդ ես իմ տնից հանել։ Քո արածների համար դա ամենաքիչն է, որ ես արել եմ։ Ուշեղ, արի ես ամեն ինչով սահմանափակվենք։ Այս խնդրին պետք է վերջ տալ, չի կարող ավեր շարունակվես ամեն ինչը։ Գորը Աննայից հեռու կմնա, ես հետ խոստանում եմ։ Բայց դու ով ես, որ տես բան ես խոստանում։ Ես են մարդն եմ, ով կարա Գորին ստիպի, որ Աննայից հեռու մնա։ Վարդան, պետք չի։ Այդ ես եմ որոշում, պետքա թե չէ։ Դրե մի րոպե, ես չհասկացա, ինչ ասել կատարում, ով ես դու։ Ես Աննայի աղբերն եմ, մեծ աղբերը, ու եթե մեկը կա, որ ես հարցին պետք է խառնվի, այդ ես եմ։ Վերջ! Հերիքա! Խնդրում եմ, բոլորդ նստեք։ Վարդան, հանգիստ, պետք է հանգիստ խոսել ու ես հարցին լուծում տալ։ Դուք արդեն իմ տուն եք մտել, իմ տուն! Եթե ես ցանկանայի, գրոչս հանդիպեի, վաղուց հանդիպել էի։